Քայլ դեպի Արարատ քայլող իշխանությունը ծրագրում է Արարատի մարզը դարձնել ներդրումային գոտի։ Հենց այդ նպատակով էլ կառավարության առաջնորդն ու ներդրողները հավաքվել են այս մարզում քննարկելու հնարավոր ծրագրերը։ Սա մի հատ պաշտպանիչ շերտ է, որ թե ասֆալտի վրա է լինում եւ թե բետոնի վրա։ Եվ այս բարակ շերտը ընդամենը 3 մմ-անոց հաստությամբ, որը շատ արագ կարող ենք բռնել ժամում 1000-1200 մ². Ռաֆիկ Արապետյանը այս հանդիպմանը շտապել է իր առաջարկով, ներկայացնում է շինարարական ժամանակակից տեխնոլոգիաներից մեկը։ Ասում է, ասֆալտապատման ու ջրամբարների կառուցման մեջ օգտագործվող այս նյութերի արտադրությամբ վաղուց է զբաղվում։ Նպատակ ունի դրա արտադրությունը նաև հայրենիք բերել, հատկապես երբ կառավարությունն էլ գաղափարը հավանել է։ Օրինակ գյուղային ճանապարհներ ինչպես կարողանանք արագ վերանորոգենք, վերակառուցենք։ Օրինակ ջրամատակարարման ոլորտում, ինչու՞ չէ նաև կիրառել նրա պաշտպանության ոլորտում։ Անցած տարվա ապրիլյան իրադարձությունները կոտրեցին մինչև այդ եղած կարծրատիպերը, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի կարող այսինչ կամ այնինչ բանն անել, իսկ ահա այսօր ստեղծագործելու և պարզապես գործելու մեծ հնարավորություններ ունի։ Որևէ քաղաքացի, որևէ օրինական գործունեությամբ սահմանափակված չէ։ Եվ այսօր մեր հիմնական խնդիրը հետևյալն է, որ նախկինից եկած շատ իներցիոն գործընթացներ մեզ խանգարում են։ Ու երբ վարչապետը վերհիշեց նախկիններին, սրահում սև մոգությունը գործեց, լույսերն անջատվեցին, դահլիճը լռեց, բայց վարչապետի հոգում առաջվա Նիկոլ Փաշինյանն արթնացավ։ Թերթի լրագրողի հոգեբանությամբ կարևորը ձայնը կա, կադր հարկավոր չէ։ Լսում եք, հա, լսվում է, միկրոֆոնը չի անջատվել, այնպես որ կարող ենք շարունակել։ Նիկոլ Փաշինյանն ասում է, կառավարությունն իր առաջ խնդիր է դրել քաղաքացի պետություն կախվածություն չառաջացնել։ Փոխարենն ամեն ինչ անելու է անկախ ու ինքնուրույն գործելու համար։ Կառավարության հիմնական խնդիրը մարդկանց քաջալերելն է, նրանց ստեղծարար ընդունակությունները եւ հմտությունները զարգացնելը։ Ներդրումային համաժողովին նախատեսված է 16 ծրագիր ներկայացնել։ Տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանն ասում է, մարզում ներդրումների պոտենցիալը մեծ է։ Այստեղ արկային բոլոր հնարավորությունները, որ Արարատի մարզը դառնա Հայաստանում իր տնտեսական պոտենցիալով ու հնարավորություններով առաջնային։ Իսկ ինչպես է ստացվում, որ այս մարզի մարզպետն էլ ամենամեծ պոտենցիալն ունի սկանդալների մեջ հայտնվելու։ Վերջերս մամուլը գրեց, որ Գարիկ Սարգսյանը հիմա էլ աշխատակազմի ղեկավարի պարտականություններն է դրել իր խորհրդականի Մորաքրոջ հարսի վրա։ Արարատի մարզպետի շուրջ ձեր նշած խնդիրները հաճախ մտածածին են։ Պապիկյանը նաև հերքեց լուրը, թե ինքը հավակնում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախագահի պաշտոնին։ Մեր կուսակցության կառավարության համաձայն նախագահի պաշտոնը վայր դնելու պարագայում այդ դերակատարումը ստանձնում է փոխնախագահը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության փոխնախագահը հիմա ես եմ։ Բայց նաև արդեն իսկ մենք հայտարարել ենք, որ հունիսի 15-ին տեղի է ունենալու մեր կուսակցության համագումարը, որը ընտրելու է նոր վարչություն։ Նախկին փոխոստիկանապետ Հունա Պողոսյանին մարզպետ նշանակվելուց հետո վարչապետը հայտարարեց, թե դա արվում է Սյունիքի նարկովողնաշարը կոտրելու համար։ Արդյոք մարզը ձեռք բերեց ողնաշարի կոտրվածք։ Ես որպես մարզպետ համակարգել եմ այդ աշխատանքները, իսկ ինչ վերաբերում է քրեացին հանցավոր միջավայրին, դրա համար կան պատկան մարմիններ, ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, դատախազություն։ Նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանը հիմա ինչ է անում, ակտիվ է մարզում, թե ոչ։ Չի ասի, ես չգիտեմ նույնիսկ Սուրիկ Խաչատրյանը այս պահին որտեղ է, մարզում է, թե ոչ։ Ինչպես է Մասիսի քաղաքապետն աշխատում այս իշխանության հետ այն դեպքում, երբ մեղադրվում է հեղափոխության օրերին Էրեբունի վարչական շրջանում զանգվածային անկարգություններ հրահրելու մեջ։ Քաղաքական ենթատեքստ չեմ տեսնում, քրական ժամանակը կգա, ձեզ խոստանում եմ, ձեզ անձամբ կասեմ ինչ ա եղել։ Հիմա դրա ժամանակը չի խոսել։ Դավիթ Համբարձումյանն ասում է, եթե հեղափոխություն հիմա էլ լիներ, միևնույն է, ինքը ոչ փողոց կփակեր, ոչ էլ կհորդորեր, որ փակեին։ Այդա Կարապետյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։